Հարկ հորևորդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Այս հետարության օրերի մեջ մենք բոլորի աղոթքն է, որպեսզի Տեր Հիսուս Քրիստոսի հարության զորությունը աշխատի մեր բոլորի մեջ, որպեսզի կարողանանք ազատագրվել ամեն տեսակի չարիքից, ամեն տեսակի տհաճ բաներից, որոնք խանգարում են մեզ էլ ավելի առաջ գնալ քրիստոնեական մեր հավատի մեջ, էլ ավելի նմանվել մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսին։ Զատիկի օրերին, այսպես կոչված 4-օրյա պատերազմը եղավ, մեր ամբողջ միտքը դրա վրա էր ուղված։ Շարունակենք աղոթքանել մեր սահմանների պահպանության համար, մեր զինվորների համար, մեր բոլորիս համար, որպեսզի Տեր Աստված օգտագործի այս ամեն ինչը և մեր ազգի մեջ արթնություն գա, բայց չմոռանանք մենք նաև որպես քրիստոնյաներ, ուրեմն մեր անձնական կյանքն էլ քննենք, որպեսզի մեր աղոթքների զորությունը ավելի ուժեղ լինի, որովհետև եթե մենք վատ կյանք ապրենք, Աստված, այսպես, չգիտեմ, լավ չի լսի մեզ, այսպես ասած, մարդկային լեզվով, բայց եթե մենք մաքուր մի կյանք ապրենք, Աստված ավելի լավ կլսի մեզ, դրա համար շատ կարևոր է, թե ինչպիսի կյանք են ապրում Աստծո անունով կանչված ժողովուրդը, և մենք հիշում ենք այդ հայտնի խոսքերը, Տեր Աստված ասում է, թե իմ անունով կանչված ժողովուրդը դարձի գապաշխարի իրաչար ճամփաներից հեռանա, ես կլսեմ նրանց աղոթքը, կայցելեմ իրանց երկիրը, կբժշկեմ, այսինքն մեզանից է կախված այս բանը, և մենք շատ կարևոր մարդիկ ենք դառնում, այս տեսանկյունից, որ նայում ենք, մենք շատ կարևոր մարդիկ ենք դառնում մեր երկրի համար, միգուցե ոչ մեկ մեզ չճանաչի և չեն էլ ճանաչում, ոչ մեկ չիմանա մենք ինչ գործ ենք անում, բայց մեր գործը շատ կարևոր է, մենք պետք է աղոթքանենք, մենք պետք է մեր կյանքը շտկենք Աստծո հետ, Քրիստոսի ավետարանը ապրենք և վկայենք և աղոթքանենք, որպեսզի Տեր Աստվածը ողորմությամբ այցելություն անի մեզ։ Կարդանք մի աղոթք 143-րդ սաղմոսը և զրուցենք միասին։ Հարկ հորը, հորը որդուն Սուրբ Հոգուն, ամեն։ Չար մարդուց ինձ ազատիր, ով Տեր, չարագործ մարդուց ինձ պահիր, որոնք սրտերի մեջ չար բաներ են խորում, շարունակ միասին հավաքվում են կռվի համար, իրենց լեզուները օձերի պես սրել են, իժի թույն կա նրանց շրթունքների տակ, ով Տեր, պահիր ինձ անբարիշտի ձեռքից, ինչ չարագործ մարդուց պահպանիր, նրանք նպատակտրվել են խափանել իմ ընթացքը, անբարտավանները, որոգայթն ու լարերը թաքցրին ինձանից, ցանց սփռեցին ճանապարհիս, գայթակղություններ դրեցին ինձ համար, ասացի Տիրոջը, դու ես իմ Աստվածը, լսիր իմ աղաչանքի ձայնը, ով Տեր Աստված, իմ փրկության զորություն, գլխիս սաղավարտը մարտի օրում, ով Տեր, մի կատարիր անբարշտի ցանկությունները, մի ընդառաջիր նրա չար խորհրդին, որ չլինի թե բարձրանան, իսկ ինչ վերաբերվում է ինձ պաշարողների գլխին, իրենց շուրթերի չարությունը թող ծածկի նրանց, վարվող ածուխներ թող ընկնեն նրանց վրա, կրակը թող գցվեն խորում գուբերի մեջ, որպեսի այլևս չլինեն, թող չարախոսը չհաստատվի երկրի վրա, չարիքը հետամուտ է լինելու չարագործ մարդուն նրան տապալելու համար, գիտեմ, որ Տերը պաշտպանելու է ճնշվածների դատն ու աղքատի իրավունքը, հիրավի արդարները գողություն են մատուցելու քո անվանը, ուղիղները բնակվելու են քո ներկայության մեջ։ Հարկ Տիրոջը իր Սուրբ խոսքի համար, ամեն։ Տեր Աստված ասում է, պահիր ինձ չարագործ մարդու ընթացքից, նրանք նպատակադրվել են խափանել իմ ընթացքը, ուրեմն մարդիկ կան, հատուկ մարդիկ, որոնք նպատակ են դնում քրիստոնյաների ընթացքը խափանել, անբարտավանները որոգայթ թեր լարեցին, լարեր լարեցին, ցանց սփռեցին ճանապարհիս, գայթակղություններ դրեցին իմ առջև, որոգայթ ցանց թակարդ լարեցին, ուրեմն մեր թշնամիները, ովքեր են մեր թշնամիները, մեր առաջի թշնամին Սատանանը, քրիստոնյայի առաջի թշնամին, նա որոգայթներ է լարում, ցանցեր է լարում, այսպես թակարդներ է դնում, որպեսզի քրիստոնյային բռնի, որպեսզի շեղի իր ճանապարհից, որովհետև Սատանան շատ լավ գիտի, որ արդարի աղոթքը մեծ բաներ է անում, Սատանան ամենաշատը վախենում Քրիստոսի ավետարան ապրող քրիստոնյաներից, և ամենաշատ ուրախանում է քրիստոնյայի անունը վրա վերցրած, բայց ավետարանը առհամարող Քրիստոսին առհամարող, այսպես չակերտավոր քրիստոնյաների համար շատ անում, և Սատանան որոգայթներ է լարել, թակարդներ է լարել բոլորիս համար,
Ամենամեծ սրբերից մեր Սուրբ Անտոն Անապատականը մի օր տեսիլք է տեսնում։ Եվ այս տեսիլքի մեջ տեսնում է երկիրը, եւ երկրի վրա ամենտեղ ցանցեր, թակարդներ, այսպես որ Սատանան գցել է, եւ նայելով տեսնում է, որ չկա, այսպես արանք չկա, բան չկա, եւ ասում է Տեր Աստված, ով է փրկելու մարդկանց այս ցանցերից։ Հիմա երկու մասի կբաժանենք այսօրվա խոսքը, եթե Աստծո ողորմությունով ժամանակ է հերիքի։ Նախ աշխարհի մեջ ինչպիսի ցանցեր է լարում Սատանան, ինչպիսի ցանցեր կա աշխարհի մեջ, ինչպիսի ասես, եթե ուշադիր հետևենք աշխարհին, աշխարհի ընթացքին, ամբողջովին Սատանան ցանցեր եւ թակարդներ ա դրել բոլոր մարդկանց համար, կապ չունի ազգությունը, սեռը եւ տարիքը, ամեն մեկին իրեն համապատասխան թակարդ ունի Սատանան։ Օրինակ, կրթված մարդկանց համար տարբեր տեսակի գաղափարախոսություններ, սոցիալիզմ, կոմունիզմ, ֆաշիզմ, հումանիզմ, այլ ինչ իզմ գիտեք, սրանք գաղափարախոսություններ են, որ մարդիկ լուրջ նվիրվում են այս բաներին, աշխարհի մարդիկ նվիրվում են եւ սկսում են պայքարել սրա համար, եւ այս գաղափարները շատ հաճելի են։ Ֆրանսիական մեծ հեղափոխության գաղափարները՝ ազատություն, եղբայրություն, հավասարություն, ված բաներ են։ Ազատությունը ված բան է, եղբայրությունը, հավասարությունը շատ լավ բաներ են, բայց ինչ եղավ, ահագին մարդ մորթեցին, դրա հիմնական խորհրդանիշը ֆրանսիական հեղափոխության գիլյոտինն է, գիլյոտինը այսպես մեխանիկական տապոր էր, որ ընկնում էր եւ մարդկանց գլուխը կտրում էր, ուրեմն հանուն գաղափարի կարելի է մարդկանց ոչնչացնել։ Կոմունիզմը ված գաղափար է, բոլորը հավասար, ազատ, անկախ, չէ՞, այսպես առանց փողբան, շատ լավ է, բայց կոմունիզմի խորհրդանիշներն էլ գնդակահարություններն ու այդ համակենտրոնացման ճամբարներն էին, չէ՞։ Այո, կարելի է 60 միլիոն մարդ կոտորել, բայց գաղափարը լավն է։ Ուրեմն տեսնում ենք, որ Սատանան թակարդների մեջ է գցում մարդկանց, մարդիկ խապտվելով գաղափարներին իրանց տրվում են այդ գաղափարին, այսինքն տրվում են Սատանայի ձեռքը, եւ Սատանան սկսում է օգտագործել իրանց եւ ոչնչացնում է մարդկանց, ոչնչացնում է ներքին եւ արտաքին ձևերով, ֆիզիկական եւ հոգեվոր։ Պարզ մարդիկ, որոնք այսպես ասած անգրագետ են, կարդացող չեն եւ այլը, սրանց էլ ուրիշ բաներով է բռնում Սատանան, օրինակ թուխտուկ իրանելով, օրինակ աչքի ուլունք կախելով, չէ՞, երեխեքի այորոցին փոքրուց աչքի ուլունք են կախում, ես իմ ինչ անում, տարբեր տեսակի կախարդություններով արդեն Սատանան այնքան է ոգևորվել, որ հեռուստատեսությունով կախարդություններ են անում, մարդիկ նստած նայում են, գուշակություններ, ես իմ ինչ էր բան, այսպեսի պարզ մարդիկ այսպեսի բաներով են գայթակղվում։ Երիտասարդներին տարբեր տեսակի երաշտական ուղություններ կան, տարբեր տեսակի բաներ կան, որ կախում են իրանց վրա եւ այլն, ամուլետներ են, բաներ են, սրանք, այս ամեն ինչը թակարդներ է, որ Սատանան այսպես բռնում է մարդկանց։ Չեմ ուզում այս աշխարհի բաների մասին շատ ուրեմն խոսենք, փողը, մողը, այդ ամեն ինչը գիտեք, ուզում եմ մենք ավելի շատ քրիստոնյաներիս մասին խոսանք։ Քրիստոնյաներին ինչով պիտի բռնի, մենք կարծես թե քրիստոնյային դուրս եկանք Սատանայի իշխանության տակից, չէ՞, ազատագրվեցինք այդ ամեն ինչից, թե կախարդություններից, թե չար աչքից, թե գաղափարախոսություններից, թե չգիտեմ ինչերից, դուրս եկանք, դարձանք քրիստոնյա, ոնց պիտի մեզ Սատանան թակարդը գցի։ Երեք երիտասարդացում անցնում էինք հենց այդ հատվածը, որ Եգիպտոսից դուրս եկավ Աստծո ժողովուրդը, անցավ կարմիր ծովը, չէ՞, ամբողջ եգիպտական ուժերը խորցին ծովի մեջ, եւ Պողոս Առաքյալը մեկնելով այս հատվածը ասում է, որ երբ որ անցավ Աստծո ժողովուրդը Իսրայելը կարմիր ծովի մեջից, նրանք բոլորը մկրտվեցին, սա խորհուրդ էր, այսինքն երբ որ քրիստոնյան մկրտվում է, ազատագրվում է այդ եգիպտական կամ եգիպտական, չասենք, աշխարհիկ ամեն ինչից, աշխարհը մեռնում է քրիստոնյայի համար, մկրտվեցին, դուրս եկան անապատի մեջ, առաջին նեղությունները, առաջին դժվարությունները տեսնում ենք, որ իրանք ասին Եգիպտոսում ավելի լավ էր, տեսնում ենք, որ Եգիպտոսը մեռել էր, Աստված արտաքնապես ոչնչացրել էր եգիպտական լուծը, բայց Եգիպտոսը դեռ իրանք սրտերի մեջ չէր մեռել, մարդիկ Աստծո ժողովուրդ էին անունով, Աստծո նվիրտով, Աստված նվեր էր տվել այս ազատագրումը, գառան արյունով, զատկի արյունով, մենք քրիստոնյա ենք Աստծո շնորհով, Աստված նվեր է տվել մեզ քրիստոնե մեր լինելը, բայց ներսից մենք դեռևս քրիստոնյաներ չենք, մենք դեռևս եգիպտացի ենք, հեթանոս ենք, աշխարհիկ ենք, մենք դեռ չենք հասել այդ նվերի աստիճանին, որ Աստված տվել է մեզ, այսինքն մենք չենք համապատասխանում մեր անվանը, մենք քրիստոնյաներ ենք Աստծո նվերով, Աստծո պարգևով, Քրիստոսի զոհով, բայց մենք մեր կյանքով քրիստոնյաներ չենք, սա է ամենամեծ թակարդը, որ Սատանան բռնում է,
Մենք մեր անունին ենք հավատում, բայց մեր կյանքը չի համապատասխանում դրան։ Ամենամեծ թակարդը սա է, որ աշխարհը, այսինքն այդ Եգիպտոսը այդ մարդկանց մեջ էր, աշխարհը մեր մեջ է։ Մենք դեռևս աշխարհի գաղափարներ ունենք։ Մենք դեռևս աշխարհի ձևով ենք ուզում ապրենք քրիստոնեական կյանքը։ Քրիստոնեական համայնքում մենք ուզում ենք աշխարհի ունենք շահույթներ, ոչ թե հոգևոր։ Մեր մեջ աշխարհը դեռ կենթանի է։ Մենք պետք է սպանենք այս աշխարհը, որպեսզի կարողանանք հոգևոր ձևով ապրել։ Ենթադրենք սպանեցինք։ Ենթադրենք ընթացքը մեր ճիշտը։ Ինչպիսի ցանցեր ունի Սատանան։ Ճշմարիտ քրիստոնեական կյանք ապրող քրիստոնյայի համար։ Ինչ է հոգևոր կյանք ապրելը։ Ինչ, այսպես ասած, բաներից է բաղկացած։ Աղոթքանել, չէ՞։ Սուրբ գիրք կարդալ։ Եվ գործողություն, հոգևոր գործողություն։ Գնալ եկեղեցի, մասնակցել ինչ-որ ժողովների եւ այլն։ Հիմա նայենք, ասացի այն վատ բաները, որոնցով Սատանան կարողանում է մարդկանց որսալ, աշխարհիկ բաները մեր մեջ, չէ՞, այսպես քրիստոնյանին կարողանում է որսալ։ Հիմա տեսնում ենք, որ նույնիսկ լավ բաներով է կարողանում Սատանան որսալ։ Օրինակ աղոթքի միջոցով ինչպես կարող է որսալ, ինչպեսի թակարդներ կան աղոթքանելու մեջ։ Հիշեք Փարիսեցու աղոթքը, անմիջապես կհասկանաք։ Մարդը աղոթք անում, հոգևոր կյանք ապրում եւ հպարտացել է։ Ավելի լավ աղոթք չաներ, հոգևոր կյանք չապրեր, խոնար լիներ, Աստված ավելի շուտ կընդուներ, որտեղ Աստծո խոսքից մենք գիտենք, որ ասում է Աստված կոտրված սիրտը երբեք չի արամարում, չէ՞, խոնար հոգին չի արամարում, Աստված միշտ նայում է, որպեսզի մարդը խոնարվի։ Այս մարդը աղոթք էր անում, օրը շաբաթը երկու անգամ ծոմ էր պահում, չէ՞, Սուրբ գիրք անգիր գիտեր, Փարիսեցիները անգիր գիտեին Սուրբ գիրքը, անգիր։ Ինչ ասես անում էր, ինչ որ կրոնը, արտաքին կրոնը պահանջում էր, բայց իր սիրտը հպարտ էր եւ Սատանան բռնցրել էր սրան։ Մենք էլ շատ հաճախ Փարիսեցի ենք դառնում, չենք նկատում։ Ո՞նց ենք Փարիսեցի դառնում։ Մենք նա Փարիսեցին ինչ ասեց, ասեց սրա նման չեմ։ Չէ՞։ Մենք էլ նայում ենք մեր կողքինին, ասում ենք, ես շատ եմ աղոթքանում, ուրեմն ես ավելի լավն եմ։ Այսպես մենք ընկնում ենք թակարդի մեջ եւ Սատանան մեզ կարողանում է խաբել։ Սուրբ գիրք կարդալը նույն ձևի մարդը կարդում է, Աստծո խոսքը իմանում է եւ Աստծո խոսքը իմանալով սկսում է իրան ցույց տալ։ Այստեղ կանգնելն է մեզ թակարդ, ես միշտ գիտեմ էսի։ Երբ որ կանգնում ես այդտեղ, սկսում ես խոսալ, թակարդի մեջ ես ընկնում։ Քեզ արդեն այսպես վարդապետական շապիկ ես հագցնում ինքդ քո վրա, վարդապետ ես դառնում։ Ինչդեռ Հակոբոս Արաքյալը հենց զգուշացնելով սրա համար ասում է՝ «Շատ վարդապետողներ մի եղեք, եղբայրներ»։ Այնքան լավ է Աստծո խոսքը իմանալը, բայց եթե չես ապրում այդ Աստծո խոսքը, զուտ տեսական ինչ-որ քարոզներ ենք անում, տեսական բաներ ենք խոսում, սա մենք վարդապետում ենք, որ մենք չգիտենք ինչի մասին ենք խոսում։ Գլխներից մեջ կա, հա, բայց մենք չենք հասկանում ինչ ենք, որտեղ մենք չենք ապրում այս բանը։ Ասում են՝ «Եղբայրներ, շատ վարդապետողներ մի եղեք»։ Բայց մենք ուզում ենք վարդապետներ դառնանք։ Մենք ուզում ենք սովոր վարդապետ, այսինքն ուսուցիչ։ Մենք ուզում ենք ուսուցիչ լինել, աշակերտներ ունենալ, դաստիարակել, լավ է, էլի։ Սպես հարգանք վայելել եւ այլն։ Բայց Հակոբոս Առաքյալը եղբայրներին զգուշացնում է, քույրերին ինչ ասում։ Մա քույրերը կարան մտածեն, դե որ վարդապետ, մի ասում են եղբայրներ, մի վարդապետ եք, մենք կարանք վարդապետ ենք, հա՞։ Տեսակ է դա։ Բայց քույրերը կարան մտածեն նաեւ հակառակ։ Առավել եւս որ եղբայրներին արգելում է, գոնե մենք զգուշ մնանք, մենք ընդհանրապես չվարդապետ ենք, չգիտեմ, քույրեր, ոնց ուզում եք մտածեք։ Բայց եղբայրներին հաստատ ասում են շատ մի վարդապետ եք։ Ինչով կարա Սուրբ գիրքը վնասի։ Է բոլոր աղանդները ինչով են առաջացել։ Սուրբ գիրքը կարդացել են, մեկնել են իրանց ուզած ձևով, չէ՞։ Իրանց վարդապետություններն են հոյնել։ Ցանկացած աղանդ, ոչ ցանկացած մեծամասնությամբ Սուրբ գիրքով, չի՞։ Եհովայի վկաները, դո ես շատ գիտեմ ովքեր, արդեն չեմ էլ ուզում աղանդները տամ։ Սուրբ գիրքն են, չէ՞, բացում ցույց տալի եւ գնում են դժոխք։ Ահա Սուրբ գիրքն էլ կարա վնասի։ Սա էլ է թակարդ դառնում մեր համար։ Ինչ ա պետք մեզ Սուրբ գիրքը կարդալուց։ Մեր գլխին զոր չտանք, ապա մենք ունենք եկեղեցու դավանություն, չէ՞։ Եկեղեցու դավանություն, եկեղեցու վարդապետություն, այս սրա մեջ մենք պետք է կբանանենք։ Այսինքն Անտոն Անապատականը մոռացա երկրորդ մասը ասեմ։ Երբ որ աս տեսնում ես Սատանայի այս բոլոր թակարդները, ասում ես՝ Տեր Աստծո, բայց ո՞նց կփրկվի, ո՞վ կփրկվի սրանից։ Ասում ես՝ խոնարհությունը կփրկի։ Նայեք, այդ աղոթքի համար, եթե մենք խոնարհություն ունենանք, ինչքան էլ որ աղոթենք, մենք կհասկանանք, որ մենք դեռևս անարժան ենք։ Ոչ թե մեր այդ աղոթքը պատճառ կդառնա մենք
մեզ ուրեմն բանի համար, հպարտության համար։ Եթե մենք Սուրբ Գիրքը լավ իմանանք եւ խոնարհ լինենք, չէ՞, սա օգուտ կտա մեզի։ Եթե մենք հպարտանանք, սա վնաս կտա մեզի։ Եվ մարդիկ հպարտանում են եւ դառնում են աղանդավոր, դառնում են շեղված հավատիկյանքից, որովհետեւ Սուրբ Գիրքը կարդում են եւ ըստ իրենց իրանք մտածում են, ես ավելի խելացի եմ եղել, ավելի խելացի եմ, քան Նեսրոպ Մաշտոսն է եղել, ես ավելի հանճարեղ բաներ գիտեմ, քան թե այսպես Պողոս Առաքյալն է մեկնել, եւ այսպես մարդիկ դառնում են, հպարտանում են եւ Սուրբ Գիրքը կարդալով հանդերձ ընկնում են Սատանայի թակարդը եւ Սատանան սկսում է իրանց օգտագործել եկեղեցու դեմ։ Հաջորդ բանը, որ քրիստոնյաները կարան ընկնեն այսպեսի մի դեպք պատմեմ եւ շարունակեմ Սուրբ Գիրք կարդալուց եւ սխալ հասկանալուց։ Երկու եղբայր են լինում, ոչ մարմնավոր, այլ հոգեվոր։ Երկու հոգեվոր եղբայր են լինում, որ կարդում են Սուրբ Գիրքը, չեն ուզում գնան, ուրեմն հարցնեն ավելի այսպես փորձառուներից, կարդում են Քրիստոսի խոսքերը Ավետարանում գրված, որ ասում է, մարդիկ կան, որ երկնքի թագավորության համար իրենք իրենց ներքինի են դարձնում։ Ասում են, եղբայր, արի մենք մեզ ներքինի դարձնենք երկնքի թագավորության համար։ Տեսեք, Հիսուսն ասում է, մարդիկ իրենք իրենց ներքինի են դարձնում եւ դարձնում են ներքինի, այսինքն, չգիտեմ, այդ բառը ինչա, կրտում են իրենց այս տղաները, այս եղբայրները։ Եվ գնում են Անտիոքի եպիսկոպոսին, ասում են, մենք մեզ ներքինի ենք դարձրել երկնքի թագավորության համար։ Այս եպիսկոպոս ասում է, ես ձեզ վտարում եմ եկեղեցուց, ես ձեզ արգելում եմ հաղորդություն ընդունել, քանի որ դուք չեք հարցրել եկեղեցու մեկնությունը այս հատվածի, դուք ձեզ ու գլուխ բաներ եք արել։ Սրանք դուրս են գալին նեղված, ասում են, գնանք բանը, Ալեքսանդրիայի եպիսկոպոսի հետ խոսանք, գնում են Ալեքսանդրիայի եպիսկոպոսին, ասում ենք, մենք մեզ երկնքի թագավորության համար ըստ Աստծո խոսքի ներքինի ենք դարձրել։ Ասում է, ես ձեզ վտարում եմ եկեղեցուց, այս եպիսկոպոսը։ Ասում է, գնանք Հռոմ։ Տեսեք, մարդը, որ ուզում է իր ասածը լինի, մինչև մարդ է փնտրում, որ իր ուզածը լսի, չէ՞։ Գնում են Հռոմ, դիտի, որ ասում են, այն ժամանակ սամալոտ բան չկար, ոտով, մոտով, էշով, նավով, մի կերպ հասնում են Հռոմ, մտնում են Հռոմի եպիսկոպոսի մոտ, ասում են, մենք սենց բան ենք արել, ասում են, ես ձեզ վտարում եմ եկեղեցուց եւ հաղորդությունից զրկում եմ։ Սրանք դուրս են գալիս, ասում են, լսեք, իրար, ասում են, եղբայրներ, սրանք եպիսկոպոս քահանա մանա են, այսպես ասած, իրար բերանը թքած են, մեկը մեկին չի ուզում բանանի, կոնտրընկնի բանանի, սրանք այսպես իրանց բյուրոկրատական բաներով, արի գնանք Կիպրոս, եպիպան Կիպրացու մոտ, ինքը Մարգարեա, ինքը մարդկանց երեսպաշտություն չի անում, մեզ ճիշտը կասի։ Գնում են եպիպան Կիպրացու մոտ, գնում են Կիպրոս, եւ եպիպան Կիպրացին որպես Մարգարե Աստուծո խոսք ստանում, որ այսպեսի երկու եղբայր են գալիս, այսպեսի բան են արել։ Եվ սրանք, երբ որ մտնում են իր մոտ, ինքը մինչև այս մարդկանց, ողջուն եւ այլ եւ այլ, մինչև այս մարդկանց խնդիրը լսել, ասում է, ես այսպեսի բան եմ իմանում ձեր համար, դուք եւ այդ երեք եպիսկոպոսը, որ ձեզ վտարել են եկեղեցուց, ճիշտ են արել, ես էլ եմ ձեզ վտարում եկեղեցուց, թողեք դուրս եկեք։ Սրանք թողում դուրս են գալի եւ ճանապարհին Աստված այցելություն անում, ասում են, լսի, Եպիպան Կիպրացին հաստատ գիտենք, որ սուրբ մարդ է, հաստատ գիտենք, որ Մարգարե է, եթե ինքն էլ ասեց, երևի մենք իրոք սխալ ենք արել։ Եվ նստում են այս ճանապարհին, սկսում են իրար հետ խոսել, եւ այդ ժամանակ Աստված այցելություն անում Եպիպան Կիպրացուն, ասում է, կանչի թող գան, իրա մարդկանցից մեկին ուղարկում, ասում է, այս իշտեղը երկու հոգի նստած են, գնա կանչի։ Գալիս է, ասում է, սրբազան հայրը կանչում է, հետ եկեք, հետ են գալիս, ասում է, հա, ինչ եք ասում եղբայրներ, ասում է, մենք փոշմանեցինք, կա ապաշխարություն, ասում է, կա, ապաշխարել ենք, դարձ ենք եկել, ասում է, լավ, նստեք, մի հատ նամակ ագրում Անտիոքի եպիսկոպոսին եւ ասում է, այս եղբայրներին հետ ընդունիր եկեղեցի, քանի որ ապաշխարություն կա, մեղագալ կա եւ իրանք հասկացել են իրանք սխալը։ Մա տեսեք, Սուրբ Գիրքը կարդացել են, չէ՞, տեսեք, ուր է տարել իրանք, ինչի համար, մի հատ պետքա գնային հարցնեին ավելի այսպես բան մարդում, բայց իրանք հարցեցին այն ժամանակ, երբ որ իրանք ուզածը չլսեցին, սկսեցին մարդ փնտրել, որպեսզի, բայց փառք Աստծո, այս պատմությունը, ասենք, այսպես լավ ավարտվեց։ Մարդիկ կար, ես շատ եմ սիրում խոսել սրբերի կյանքից, հա, մի պատմություններ պատմեցի, չէ՞, բայց սա էլ շատ մեծ վտանգ է պարունակում իր մեջ։ Եթե մենք
շրջահայացորեն չկարդանք, եթե մենք ողջամտորեն չկարդանք այս սուրբերի պատմությունները, կարանք ընկնենք տարբեր ծուղակների մեջ։ Ձեզ պատմում էլի միած սենց պատմություն։ Միած շատ հայտնի պատմություններից մեկում կա, որի անունը ես ինչպես միշտ չեմ հիշում, ես հիշողության խնդիր ունեմ էլի, մարդկանց անունները մոռանում։ Մի անգամ մեկ դիվահար եմ բերում սրա մոտ, որ ոչ մեկը չի կարողացել այս դիվահարին ազատագրի դևերից, այս մարդը աղոթք անում և այս դևը ներսից ասում է, ուր գնամ, ինձ տեղ ասա, որպեսզի գնամ, այս սուրբ ասում է, մտի իմ մեջ։ Սարի ասում է, ես քո անունը մենակ լսելուց վարվում եմ, ոսկ պետի մտնեմ քո մեջ, աղաղակում և դուս ա գալիս այս դիվարից։ Ուրեմն այս պատմությունը կարդում է մի հատ վանական, որոշում է ինքնին նույն բանը անի։ Աղոթք անում, տարիներով ծոմ ապահում և այլն, և ինքը իրան որոշում է, որ ինքը արդեն ասել է այդ սրբի մակարդակին, մի օր դիվար եմ բերում սրա մոտ, դիվարը գալիս է, աղոթք անում, դևին ասում է, մտի իմ մեջ, դևը սելնում է, մտնում է սրա մեջ։ Եվ ասում է, 15 տարի սաղ եկեղեցին սաղ հետվանք աղոթք էր անում, ինչև ես մարդը բժշկվեց այդ դիվարությունից։ Այսինքն տեսնում ենք, որ կարաս սրբերի կյանքը կարդաս, չէ, և ընկնես թակարդը Սատանայի։ Ինչի համար, էլի խոնարհություն չկա, տեսեք։ Մարդը մտածում է, հասել այդ սրբի մակարդակին, սպասի նույն աղոթք անեմ, չէ՞։ Խոնարհության բացակայության պատճառով ընկնում ես թակարդը։ Իսկ ամենահետաքրքիրը փառասիրությունն է, որը հպարտության նման մի բան է։ Եթե դուք աղոթք եք անում, եթե դուք հոգևոր կյանք եք ապրում, կտեսնեք, ինչ ուզում ես արա, հառասիրությունը ինչ-որ ձևի ճեղք է գտնում, մտնում է ջանիտ մեջ, մտնում է սրտիտ մեջ։ Դրա համար սուրբ հայրերը ասում են, այդի վերջին մեղքն է, որ քրիստոնյան հաղթում է։ Առաջին մեղքն է, որի դեմ պետք է սկսի պայքարել, հենց մարդը քրիստոնյա է դառնում, առաջին մեղքը, որի դեմ պետք է սկսի պայքարել, սա հառասիրությունն է։ Եվ վերջինն է, որ կարում է հաղթի։ Բոլոր մեղքերին քրիստոնյան հաղթում է, բայց հառասիրությունը չի հաղթում։ Ինչի համար։ Օրինակ, ես մի հատ լավ բան եմ անում Քրիստոսի համար, չէ՞։ Անմիջապես փառասիրությունը ինձ ասում է, տես, դու ճիշտ բան արեցիր, մալադես քեզ, այսպես կարճ ասած։ Այսինքն այնի մարած գործը փչացնում է այն փառասիրությունը։ Ասում եմ, լավ, ես պետքա ծոմ պահեմ, աղոթք անեմ, որպեսզի այս մեղքերիցս ազատվեմ։ Ծոմ եմ պահում, աղոթք եմ անում, այդ մեղքերիցս ազատվեմ, փառասիրությունը ասում է, մալադես քեզ, շատերը չեն կարող ազատվեն, դու ազատվեցիր։ Հետո էլ որ դու գլխի ես ընկնում այս բանը, ասում ես, ահա, բայց էսի Սատանայի բանն է, փառասիրություն ասում, մալադե, շատերը գլխի չեն ընկնում, դու գլխի ընկար, որ էսի փառասիրությունը։ Այսինքն ոնց ես ֆռում ես, դեռ նույնիսկ որ փառասիրությունը բռնում է քեզ։ Եվ այսպես դու արդեն քննեք ձեր կյանքը, ձեր քրիստոնեական ուրեմն ապրելակերպը, տեսեք, միշտ փառասիրությունը ինչ-որ ճեղք է գտնում, որպեսզի մտնի մեր մեջ։ Դրա համար Տեր Աստվածը և Սուրբ Հայրերը ասում են, որ փառասիրությունը ամենավերջին մեղքն է, որ քրիստոնյան կարողանում է հաղթարել։ Եվ հետաքրքիր է, որ կարդում ենք այսպես մարդկանց կյանքը, որոնք արդեն ծերացել են 50 տարի, 60 տարի սուրբ կյանք են ապրել, բայց պայքարել են մինչև վեր փառասիրության դեմ, փախել են, երբ որ իրանց ուզեցել են ինչ-որ պաշտոններ տալ, փախել են, որտեղ վախեցել են, տեսել են, որ կարասա թակարդ լինի։ Հենց մեր սրբերի կյանքն էլ, որ կարդում ենք, մեր կաթողիկոսները, Գրիգոր Լուսավորչի որդիները, բաները, չէ, զորով են, ժողովուրդը բռնել է համարյա զորով, տարել է այդպես կաթողիկոսը ձեռնադրել բան։ Հիմիկվա նման չի, որ մարդիկ իրանք են տարբեր այսպես աշխարհիկ մեթոդներ են օգտագործում, որպեսզի մի տեղ Երևան։ Այն ժամանակ քրիստոնյաները շատ հասկացել են, թե ինչպիսի թակարդներ, ինչպիսի ցանցեր է Սատանան նախապատրաստել հիմա իրանց համար։ Խոնարհությունը ամենակարևոր միակ բանն է, որ Անտոն Անապատական այս տեսիլքը տեսավ, խոնարհությունը ամենամեծ ուրեմն բանն է, որ կարողանում է, ոչ թե ամենամեծ ներողություն, միակ բանն է, որ կարողանում է փրկել Սատանայի ցանցերից։ Եթե մենք խոնարհություն մեր մեջ դաստիարակենք, մեր փառասիրությունը, մեր հպարտ սիրտը կոտրենք, թե սուրբ գիրք կարդանք, թե աղոթք անենք, թե տեսիլքներ տեսնենք, թե Աստծո խոսքը մեկնենք, թե ինչ, մեզ դա չի կարա վնասի, այլ ընդհակառակ օգուտ կբերի թե ինձ, թե իմ դիմացինին, որովհետև ես խոնար մարդ եմ, չէ՞։ Խոնարհությունը փրկում է Սատանայի բոլոր ցանցերից։ Իսկ եթե ես այդ խոնարհությունը մի կողմ դնեմ, ինչպես ցավոք սրտի այսօր քրիստոնյաների մեծ մասն է, մեծ մասս այդպիսին ենք, խոնարհությունը մի կողմ ենք դրել և մեր գլխին ենք զոր տալի, մեր ուզածն ենք ուզում անալ տանենք և այլն, չենք կարողանում Աստծուն լսենք, չենք կարողանում Աստծո հզոր ձեռքի տակ խոնարհվենք, Սատանան մեզ կցում է թակարդները, կցում է ցանցերը, կցում է այսպես տարբեր տեսակի որոգայթների մեջ և մեզ դժվարացնում է մեր քրիստոնեական ընթացքը կամ մեր հետաշրջում կամ
բաներ անում, ուրիշ ավելի վատ վիճակների մեջ ակցում, որ մենք տեսնում ենք։ Մենք շատ մարդիկ գիտենք, որոնք եկել են, որոնք ապաշխարել են, որոնք քրիստոնեական կյանք են սկսել, բայց ցավոք սրտի չեն ավարտել։ Սա նման է նույն այդ Եգիպտոսից դուրս եկած հրեաներին, որոնք դուրս եկան, կարմիր ծով անցան, բայց մեծ մասը, համարյա բոլորը, բացի երկու հոգուց, անապատում մնացին, չմտան խոստացված երկիրը, չմտան Քանանի երկիրը։ Եվ մենք այսօր չնմանվենք այդ մարդկանց, ապա նմանվենք այն երկուսին, Հեսուին և Բին, հա, որոնցով մտան այդ խոստացված երկիրը և ժառանգեցին Աստծո խոստումները։ Նույնիսկ Մովսեսը չկարողացավ մտնել խոստացված երկիրը այդ մարդկանց պատճառով և այդ մարդկանց անեսքի, կարծես, պատճառ եղավ, որ Աստված իրան էլ ցույց տվեց, որպեսզի մտնեն։ Խոնարհությունը շատ կարևոր մի բան ասելն էր, մեր ամբողջ գործունեությունը, մեր ամբողջ այս ընթացքը կդառնա ոչինչ, եթե մենք այս խոնարհությունը չունենանք։ Սա շատ կարևոր մի բան է, շատ կարևոր, և մենք չխափնվենք ոչ աշխարհիկ գաղափարներից, ոչ աշխարհիկ, ուրեմն, այսպես մեթոդներից։ Մենք, մեր բոլորը պիտի աստվածային մեթոդներ լինի, աստվածային ճշմարտություններ պիտի լինի, մեր ամբողջ ընթացքը պիտի աստվածային լինի, քրիստոնեական լինի, որպեսզի մենք, ուրեմն, կարողանանք փառավորել Սուրբ Երրորդությանը։ Մեկ պատմություն էլ պատմեմ, քանի որ ժամանակը վերջանում է, բայց աղոտ կսկսայա, որ դուք գնաք տուն և այսպես անալիզ անեք, ձեր ուղեղի մեջ մտածեք, էլ ինչերից կարա Աստված ներողություն, ինչերով կարա Սատանան ինձ բռնի, ինչերով կարա Սատանան ինձ որոգայթի մեջ գցի։ Միգուցե արդեն որոգայթի մեջ չեք հասկանում, չէ՞, միգուցե այդեն ցանցի մեջ եք, ցանցնել գիտեք, որ նա այն թակարդից, բանից թակարդից, օրինակ, մենք գիտենք, որ գայլը թակարդ տանգնում, ոտը կրծում է, այդ ոտը թողում է թակարդի մեջ, ինքը փախնում է, հա, տարբեր որոգայթներից տարբեր, բայց ցանցը մի հատ հետաքրքիր բան է, և հենց Անտոն Անապատականը ցանց տեսավ, ցանցը էսա, որ այդ ցանցի մեջ ընկած ինչքան շարժում է, այնքան ավելի է խճճվում։ Սա մենք մեր ուժերով, եթե ուզում ենք դուրս գանք, չենք կարողանա, մեկը պետք է գա այդ ցանցը ազատի, հանի այդ մեկը, տվյալ դեպքում հոգևոր իմաստով Հիսուսն է, որը կարող է գա և մեզ ազատի այդ տարբեր տեսակի ցանցերից, և խոնարհությունն է, որ մեզ կարող է, որպեսզի մենք խոնարհվենք և թույլ տանք, որ Աստված գա և ազատի, մենք ինքներս չուզենանք ազատագրվենք։ Մի օր մեկը աղոթք է անում, որպեսզի Աստված իրան որոշ խորհուրդներ հայտնի, և Աստված ասում է, արի տանեմ, հրեշտակ է ուղարկում, հրեշտակը գալիս է, ասում է, արի տանեմ, քեզ ցույց տամ մարդկանց գործերը։ Հա, իմիջայլոց, հրեշտակներն էլ են ելնում, եթե դուք կարդում եք, օրինակ Մուհամեդը հրեշտակ տեսավ, չէ՞, հրեշտակը իրան տվեց էս կրոնը, իհարկե լույսի հրեշտակի տեսքով դև էր եկել, պարզ է, մորմոնների կրոնը այդպես ստեղծվեց, մարդը աղոթք էր անում, հրեշտակն եկավ, իրան կրոն տվեց, և շատ այսպեսի կրոններ հրեշտակներն են, ուրեմն, եկել, հրեշտակները, որոնք դևեր են, լույսի հրեշտակի տեսքով են եկել, այսինքն մի էլ ձգտեք հրեշտակներ տնակ, տեսիլքներ տնակ, Աստված ինչ-որ հարմար է գտնում ամեն մեկիս, ուրեմն, կտա։ Մենք պետք է խոնարհվենք և մեզ ամեն մեկ ցանկացած մարդուց ավելի վատը համարենք, անկեղծորեն համարենք, ոչ թե լեզվի վրա։ Ասում է, աղոթք անում, հրեշտակը գայս, ասում է, արի տանեմ, քեզ ցույց տամ մարդկանց գործերը։ Գնում են, տեսնում է, մի հատ մարդ փայտը հավաքել, այսպես լցրել է, ուզում է վերցնի տանի, չի կարողանում, գնում է, էլի է փայտ բերում լցնում վրան, էլի է ուզում վերցնի, չի կարողանում, բերում էլի է փայտ լցնում վրան, չի կարողանում տանի, գնում են մեկ ուրիշ տեղ, տեսնում է, մեկը այսպես կուժ դրել, բան է դրել, այսպես աման էլի, և ջրհորից ջուրը հանում, լցնում է այս ամանի մեջ, այս ամանը ճաքեր ունի, ջուրը այսպես ժամանակի ընթացքում կորում է, գնում է, նորից լցնում է այս ջուրը գնում է, հա՞, տանում է երրորդ այսպես տեղը, տեսնում է, երկու հոգի խաչ են վերցրել, և գնում են, այս խաչը պետք է մտցնեն եկեղեցի, այնտեղ տեղ ունի, որպեսզի դնեն, և գնում են անդադ եկեղեցի դուրը, պատկերացրեք, խաչը սենց բռնած երկու հոգով, գնում են դղ քեզ դրանը, դղ չեն կարողանում մտնեն ներս։ Այս մարդը ասում է, հրեշտակին ասում է, խնդրում եմ էլի, բացատրի այս տեսիլքները, ինչ են նշանակում։ Ասում է, այն մարդը, որ ցախը դնում էր վրեն և բարձրացնում էր և չէր կարողանում տանել, նման այն քրիստոնյաներին, որոնք մեղքեր ունեն, արդեն այդ մեղքերը չեն կարում տանեն, միայն այդ մեղքերը մի հատ ավելի մեղքեր են ավելացնում, արդեն այդ մեղքերը իրանց հերիքա, որ չկարողանան առաջ գնան, չկարողանան դեպի հավիտենական կյանքը գնան, մի հատ ավելացնում են իրանց մեղքերը, արդեն այդ ինչ կարող անելով տանել։ Երկրորդ տեսիլքը, որ տեսանք, այդ ջուրն էր, չէ՞, որ լցնում էր և ճաքեր, սա էլ ասում է, այն քրիստոնյաներն են, որոնք որոշ առաջընթաց ունեն և բարի գործեր են անում,
բարի գործեր են անում, բայց մնացած բաները, հպարտությունը, նախանձը, չարությունը, վատ գործերը, այս այդ ճեղքերն են, որ իրաց բարի գործերը դառնում են զրո։ Լսնում են, դուս է գալի ջուրը։ Գործեր անում են, բայց հպարտությունը, նախանձը, չարությունը, մարդկանց այսպես վատ կամենալը, համբաշելը, այս խանգարում է, և այս ջուրը, այս օրհնությունը, որ Աստված տալիս է այս բարի գործերի համար, Աստված տալիս է, այսպես գնում կորում է։ Լավ, երրորդն էլ խաշն էր, չէ, որ երկու հոգով գնում էին և ուզում էին մտցնել եկեղեցին։ Ասում է, սրանք էլ, սրանցից ոչ մեկը չի ուզում երկրորդ համարով մտնի։ Միշտ ուզում են առաջին իրանք մտնեն։ Եթե մեկը հոժարի և գնա հետ, սենց ուղիղ կմտնեն։ Բայց երկուսն էլ ուզում են առաջին իրանք մտնեն և այդպես գնում, ոչ մեկ էլ չի մտնում։ Սա էլ հպարտությունն է մարդկային, որ հարասիրությունն է, որ թույլ չի տալիս մենք, որպեսզի մտնենք, շատերս մեր խաչերը առած գնում ենք, չէ՞։ Եվ ավետարանն էլ ասում է, մեկ-մեկու բեռները կրեք, չէ՞, շատ հաճախ քրիստոնյաները օգնում են իրար, մեկ-մեկի խաչը, այսպես ասած, բեռը կրում են, բայց շատ հաճախ չենք ուզում երկրորդ տեղը լինենք, չենք ուզում վերջի տեղը լինենք, միշտ ուզում ենք առաջինը լինենք, մեր այս հպարտությունը, այս փառասիրությունը արգելում է մեզ, որպեսզի մտնենք և Աստծո ներկայությունով վայելենք։ Մի խոսքով, սիրելիներ, մենք տեսնում ենք, մենք չենք տեսնում ավելի շուտ, Սուրբ Անտոնանապատականը տեսավ և մեզ փոխանցեց, այս իր մեծ տեսիլքը, որ Սատանան ամբողջ երկրագունդը ցանցերով պատել է, թակարդներով, որոգայթներով, և այսօրվա նյութը, Սուրբ Եկեղեցին, որ կարդում էր, այսօրվա նյութերից մեկը Պետրոս Առաքյալի առաջի թղթից էր, չէ՞, կարդանք այդ հատվածը, և նորից վերջում նորից այս սաղմոսը կարդանք և կավարտենք։ Որպես Քրիստոսի չարչարանքների վկա և նույնպես հայտնվելիք Փառքին մասնակից, ինքս էլ երես լինելով աղաչում եմ ձեր մեջ գտնվող երեսներին, արածացրեք ձեր մեջ գտնվող Աստծո հոտը, վերակացուն լինելով ոչ թե ակամա, այլ կամավոր, ոչ թե անարգ շահախնդրությամբ, այլ հոժարությամբ, ոչ թե Աստծո ժառանգության վրա տերություն անելով, այլ հոտին օրինակ ծառայելով, որ Հովվապետի երևալու պահին Փառքի անթարան պսակը ընդունեք։ Այնպես էլ դուք երիտասարդներ, հնազանդ եղեք երեցին, այո, բոլորդ միմյանց հնազանդ եղեք և խոնարհություն հագեք, որովհետև Աստված հակառակվում է ամբարտավաններին, իսկ խոնարհներին շնոր է տալիս։ Հպարտ մարդը կարա ճիշտ բաներ իմանա, կարա սխալ ինֆորմացիա ունենանք, չէ՞, սխալ ինֆորմացիայից կարանք սխալ եզրահանգումներ անենք, բայց կարանք նաև ճիշտ ինֆորմացիա ունենանք, բայց սխալ եզրահանգումներ անենք։ Սա հետաքրքիր բան է, և մեզ թվա, թե մենք ճիշտ ենք, և մենք ընկնենք Սատանայի ձեռքը։ Տեսեք, ասում է, հնազանդվեք, երիտասարդները այսպես բուրն են, լոգիկայով բաներ են մտածում, մտածում են ճիշտը, որտև լոգիկան ճիշտ է աշխատում, բայց շատ հաճախ կարա լոգիկան ճիշտ լինի, բայց եզրահանգումը սխալ լինի, չէ՞։ Օրինակ, իմ կյանքիս պատմություն պատմեմ, իմ տղան, մեծ տղաս, 5 տարեկաներ, 4 տարեկաներ, բոլորս այդ մեր հայաթում նստած էինք, անվախ հերեսել էր կենթանի, ողջ, ասեց, ֆրաց սենց նայեց, չէ, ավելի շուտ հարցրեց, ասեց, չգիտեմ ինչ էր մտածում, ասեց, վանը, ինչ են մարդիկ մեռնում, կինս էլ իրա տարիքի համապատասխան, այդ 3-4 տարեկան, ասեց, դե մեծանում են, ծերանում են, մահանում են, սենց շուրջ բոլորը նայեց, ասեց, առաջինը պապին է մեռնելու։ Իսկ իրա լոգիկան, այդ ըստ այդ ինֆորմացիայի աշխատեց ճիշտ, բայց մենք չասցինք, որ հիվանդություններ են լինում, ավտովթար է լինում, ես միշտ չէ, կարար ասենք ես առաջինը մեռնեի, ոչ թե իր ասած լոգիկան ճիշտ դուրս եկավ, տենց էլ եղավ, առաջինը պապին մահացավ, բայց այսինքն դա լոգիկան ճիշտ է աշխատում, ինֆորմացիան ճիշտ է, չէ, բայց տեսեք, ընդհանուր այդ կոնկրետ դեպքում ճիշտ դուրս եկավ, բայց կարար սխալ լիներ։ Այսպիսի դեպքեր շատ ա լինում, մենք ինչ-որ ճիշտ բաներ ենք լսում, ճիշտ լոգիկա ենք աշխատացնում, բայց ամբողջ ինֆորմացիան չունենալով կամ ամեն ինչ լավ չհասկանալով շատ հաճախ այսպես սխալների մեջ ենք։ Դրա համար ոչ թե երիտասարդները հիմար են լոգիկա չունենալով, ոչ, ասում եմ ծերին հնազանդվեք, որտեղ ծերը փորձ ունեն, հոգևոր կյանք են անցել, ճանապարհ են անցել, այս խոնարհությունը միշտ օգուտ է։ Մի վախեցեք, երիտասարդները, այսօր արագին երիտասարդ են տեսնում, լսեք, եթե ավետարանի խոսքին հակառակ բան ասեն ձեզ ծերը, մի արեք, բայց եթե ճիշտ բան ասեն, թեկուզ ձեր լոգիկային դեմա ոչինչ արեք։ Աստված, եթե ձեզի վնաս բաներ լինասե,
Աստված օգուտի կփոխի։ Սա հաստատված մի բան է եկեղեցու մեջ։ Ուրեմն խոնարհվեք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսզի ձեզ ժամանակին բարձրացնի։ Նրան թողեք ձեր բոլոր հոգսերը, քանի որ նա ձեր մասին հոգում է։ Արթուն մնացեք, հսկեցեք, որովհետև ձեր հակառակորդը Սատանան մռնչացող այրուցի պես պտտվում ու փնտրում է, թե ում կուլտա։ Հաստատուն հավատով նրան դեմ կանգնեք, գիտենալով, որ ձեր եղբայրները աշխարհում նույն չարչարանքներն են կրում։ Եվ բոլոր շնորհների Աստվածը, որ Քրիստոս Հիսուսի միջոցով մեզ իր հավիտենական փառքին կոչեց, որոշ ժամանակ նեղություն կրելուց հետո թող ձեզ կատարյալ դարձնի, հաստատի, զորացնի և հիմնավորի։ Նրան փառք և իշխանություն հավիտյանս հավիտենից, ամեն։ Եվ կարդանք նորից այս աղոթքը, 143-րդ Սաղմոսը, Դավթի Սաղմոսը։ Չար մարդուց ինձ ազատ իրով տեր, չարագոց մարդուց ինձ պահիր, որոնք սրտերի մեջ չար բաներ են խորում, շարունակ միասին հավաքվում են կռվի համար, իրենց լեզուների օծերի պես սրել են, իժի թույն կա նրան շրտունքների տակ, ով տեր պահիր ինձ անբարշտի ձեռքից, ինչ չարագոց մարդուց պահպանիր, նրանք նպատակադրվել են խափանել իմ ընթացքը, անբարտավանները որոգայթն ու լարերը թաքցրին ինձանից, ցանց փռեցին ճանապարհիս, գայթակղություններ դրեցին ինձ համար, ասացի տիրոջը, դու ես իմ Աստվածը, լսիր իմ աղաչանքի ձայնը, ով տեր, ով տեր Աստված, իմ փրկության զորություն, գլխիս սաղավարտը մարտի օրում, ով տեր, մի կատարիր անբարշտի ցանկությունները, մի ընդառաջիր նրա չար խորհրդին, որ չլինի թե բարձրանա, իսկ ինչ վերաբերվում է ինձ, պաշտարողների գլխին իրենց շրթունքների չարությունը թող ծածկի նրանց, վարվող ածուխներ թող ընկնեն նրանց վրա, կրակը թող գցվեն խորունգ գուբերի մեջ, որպեսի այլևս չելնեն, թող չարախոսը չհաստատվի երկրի վրա, չարիքը հետամուտ է լինելու չարագործ մարդուն նրան տապալելու համար, գիտեմ, որ Տերը պաշտպանելու է ճնշվածների դատն ու աղքատի իրավունքը, հիրավի արդարները գողություն են մատուցելու քո անվանը, ուղիղները բնակվելու են քո ներկայության մեջ, ամեն։ Մենք տեսնում ենք այս պատերազմական օրերին, որ մեր ժողովուրդը միաբանվեց, շատ լավ է, իրոք, անկեղծ շատ ուրախ ենք, որ մեր ժողովուրդը միաբանվեց, մոռացան այդ բաները եւ այլն, մեր ժողովուրդը տենց ժողովուրդ է, էլի, միշտ իրար ուտում են, դժվար պահին, երբ որ դանակացնում է ոսկորին, միաբանվում են։ Բայց այս պատերազմը կարա մի օր դադարի, գիտեք, մի ժամանակ մեր թշնամիներն էին պարսիկները, այսօր մեր բարեկամներն են, մի ժամանակ գերմանացիք ֆրանսիացիների հետ իրար կոկորդ էին կրծում, այսօր եղբայրներ են, բայց պատերազմը ժամանակավոր, մեկ ուրիշ տեղից, մեկ կարա մեր բարեկամը լինի, հետո թշնամի դառնա, սրանք այսպես ժամանակավոր բաներ են, բայց մենք հավիտենական պատերազմ ունենք, քրիստոնյաներ, սիրելի եղբայրներ, և մեր թշնամին հավիտենական թշնամի, այսի սատանենը, մենք եկեք միավորվենք, էլի, միաբանվենք քրիստոնյաներով, որ այս սատանայի ուրեմն դեմ կարողանանք պատերազմել, մենք միայնակ չենք կարող, եթե ես ամենա աշխարհի ամենամեծ ռեմբոն ու եսի մինչը լինեմ, հա, լավ պարապած բան, դու զգամ 1000 հոգու դեմ, 2000 հոգու դեմ, մի քանի հոգու կսպանեմ, իսկ կսպանեն, չէ, վերջում, մի հոգին չի կարա պայքարի, մեզ պետք է, որպեսզի մենք միավորվենք, բայց եթե մենք միատ մեծ զորք դու զգանք սատանայի դեմ, չէ, մենք կհաղթենք իրան, Աստված, որտեղ 2-3 հոգի հավաքվում են, նրանց մեջ է։ Եկեք ուրեմն մեր բաժան-բաժան լինելով տարբեր տեսակի սուտի բաներով չընկնենք սատանայի թակարդապը, միաբանվենք այս պատերազմի մեջ, այս բարի պատերազմը հաղթենք, ես հավատում եմ, որ եթե մենք հաղթենք, մեր ֆիզիկական երկիրն էլ, մեր հայրենիքն էլ կհաղթի, եւ Աստված կարա նենց անի, մեր բոլոր թշնամիները պարտվեն եւ նույնիսկ ավելի լավ բանանի, դառնան մեզի բարեկամ, էսի ավելի լավ կլինի իհարկե։ Եկեք վերջացնենք սանով աղոթքը, փառավորելով Սուրբ Երրորդությանը, որը որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։